Բարև Պապի ջան, հայրիա։ Հայրի։ Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ։ Ես Գոր Օհանյանն եմ։ Մենք ավարտեցինք Արտուշ Պապիկի բնակարանի ամբողջովին վերանորոգման աշխատանքները։ Եկեք տեսնենք ինչպեսի տեսք ուներ նախկինում և ինչ տեսք ունի ներկա պահին։ Հարկ է նշել, որ մենք ստացել ենք ամբողջովին նոր և վերանորոգված բնակարան։ Ինչպես հիշում եք, Արտուշ Պապիկի մուտքի դուռը ջարդված էր և առանց կողպեք։ Ներկա պահին փոխարինվել է ամբողջովին նոր մուտքի դռնով։ Արդյունքը տեսնում եք ինքներդ։ Անցնենք առաջ, սա Պապիկի միջանցքն է։ Ինչպես հիշում եք, դեռևս մեր լրացրական վիճակում։ Հատակին տեղադրել ենք նոր սալիկներ։ Ամբողջ տան առաստաղը վերանորոգվել է գիպսակարդոնով։ Մշակել ենք նաև տան պատերը և ստացել այսպիսի գեղեցիկ դեկորատիվ պատեր։ Պապիկը ունի նաև նոր վերանորոգված սանհանգույց և բաղնիկ։ Այստեղ նույնպես կատարվել է նույն աշխատանքը և տեղադրել ենք լրիվ նոր եվրոդեռներ։ Միջանցքով անցնում ենք խոհանոց և ննջասենյակ։ Ինչպես բոլոր տեղերը, այստեղ նույնպես տեղադրել ենք նոր որակյալ ներսի դռներ։ Սա խոհանոցն է։ Որտեղ Պապիկը ունի նոր լվացարան, սառնարան և գազօջախ։ Որը աշխատում է հեղուկ գազով։ Անցնենք ննջասենյակ, այստեղ որոշեցինք պատերին փակցնել այս գեղեցիկ պաստառները, մշակել հատակը, տեղադրեցինք նոր անկողին և մահճակալ, արդյունքը տեսնում եք ինքներդ։ Այս մասում, ինչպես հիշում եք, Պապիկը չուներ պատուհան, ինչպես նաև բնակարանի ամբողջ պատուհանները գտնվում էին ոչ բարվոք վիճակում։ Եվ մենք որոշեցինք տեղադրել լիովին նոր եվրոպատուհաններ ամբողջ բնակարանում։ Անցնենք հյուրասենյակ։ Ինչպես տեսնում եք, այստեղ ստացել ենք լրիվորեն ուրիշ դիզայն։ Մեկ պատը փակցված է պաստառով, մյուս պատերը մշակվել են դեկորատիվ կերպով։ Ինչպես նաև փոխել ենք Պապիկի բնակարանի հյուրասենյակի հատակը։ Ամբողջ պատկերը տեսնում եք ինքներդ։
Հյուրասենյակից ունենք ուղիղ մուտք դեպի բալկոն։ Այստեղ նույնպես կատարվել է ամբողջովին նոր վերանորոգում, իսկ տեսարանը բալկոնից ուղղակի հիանալի է։ Այս դժվար 21 օրվա ընթացքում եղան մեզ կարեկից։ Շնորհակալություն լավ ու թեկուզ վատ խոսքերի համար և իհարկե շնորհակալություն պապիկին օգնելու համար։ Մենք բոլորով կատարեցինք հնարավոր ու նույնիսկ անհնարինը։ Խոսքը փոխանցենք Արտուշ պապիկին։ Բոլորին բարևի, բոլորին, բոլորին ցավը տանեք։